Մարտի 15-ին ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գեներալ լեյտենանտ Հունան Պողոսյանն ընդունեց ԵԱՀԿ ԺՄ-ի գնդրությունների դիտորդական առաքելության ղեկավար դեսպան Յան Պետերսենի գլխավորած պատվիրակությանը։ Ողջունելով հյուրերին Հունան Պողոսյանը ներկայացրեց ՀՀ ազգային ժողովի ընտրությունների նախորդող շրջանում իրականացվող աշխատանքը, մասնավորապես նախընտրական քարոզարշավի եւ ընտրությունների ընթացքում հասարակական կարգի պահպանման, ընտրությունների ժամանակ ոստիկանության գործողությունների ուղեցույցի ուսուցման, ընտրացուցակների հրապարակման եւ այլ ուղղություններով։ Հունան Պողոսյանն ընդգծեց, որ ոստիկանությունն իր լիազորությունների շրջանակներում ձեռնարկում է բոլոր միջոցները, նախընտրական փուլում, ինչպես եւ ընտրությունների ընթացքում օրենքով վերապահված գործառույթներն անթերի կատարելու, առավելագույնս թափանցիկ ու արդյունավետ աշխատելու համար։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար Յան Պետերսոնն իր հերթին ներկայացրեց ԵԱՀԿ ԺՄ-ի գնդրությունների դիտորդական առաքելության խնդիրներն ու գործառույթները։ Հյուրերի կողմից ներկայացված հարցադրումներին տրվեցին սպառիչ պատասխան։ Կողմերը պայմանավորվեցին սերտորեն համագործակցել ազգային ժողովի առաջիկա ընտրությունների ընթացքում։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր եւս։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 14-ից 15-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 7 դեպքից բացահայտվել է 6-ը։ Արձանագրվել է զենգզինամթերքի արգրավման եւ թմրամիջոցի հայտնաբերման 3 հական դեպք։ Բացահայտվել է գողության 20, խարդախության 4, կողոպուտի յուրացման եւ կավատության 1 հական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2, մարմնական վնասվածք հասցնելու եւ յուրացման 1 հական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 8 պատահար, ինչի հետևանքով 9 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության կողմից անչափահասների շրջանում պարբերաբար իրականացվող բազմաբնույթ միջոցառումների գերխնդիրը մեկն է՝ վաղվա օրինահարկ իրավագիտակից քաղաքացու ձևավորում։ Հերթական միջոցառումը, որ նախաձեռնել էին ոստիկանության Արագոծոտնի մարզի վետերանների խորհուրդը եւ ոստիկանության աշտարակի բաժինը, մարտի 15-ին էր աշտարակ քաղաքի Գրիգոր Ղափանցյանի անվան հիմնական դպրոցում։ Մարզի մի շարք դպրոցների աշակերտներն ու ոստիկանության աշտարակի բաժնի աշխատակիցները մրցում էին շախմատի առաջնությունում։ Իմաստուն խաղի կանոններին տիրապետող դպրոցականների հետ մրցելն այնքան էլ դյուրին չէր, ինչպես խոստովանեց անչափահասների գործերով բաժանմունքի պետ Դավիթ Արամյանը։ Ոստիկանության աշխատակիցների հետ հանդիպումն առաջին անգամ չէր եւ խաղը կայացավ։ Ոստիկանության հետ դպրոցի կապն ամուր է, իսկ այս գեղեցիկ միջոցառումը դրա հերթական վկայությունն է, նշեց դպրոցի տնօրենը։ Միջոցառման ավարտին ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության պետ Ռոման Կիրակոսյանը պարգևատրեց մրցանակային տեղեր գրաված դպրոցականներին։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի առանձնապես խոշոր չափի խարդախություն կատարելու հատկանիշներով հետախուզվում է Արմեն Հակոբյանը, որը Հակոբ Մուշեղյանի հետ սահմանափակ պատասխանատվությամբ մի ընկերությունից խարդախությամբ հափշտակել է 83,159,200 դրամի շինանյութ։ Հարուցված քրեական գործի շրջանակներում Մուշեղյանը հայտնաբերվել եւ ստորագրությամբ բաց է թողնվել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Արմեն Հակոբյանի գտնվելու վայրի վերաբերյալ, կարող են դիմել ոստիկանության Շենգավիթի կամ մոտակա բաժին։ Իրավապահ մարմինները կասկածներ ունեն, որ Արմեն Հակոբյանի եւ Հակոբ Մուշեղյանի հանցավոր գործունեությունից հնարավոր է ուժած լինեն այլ քաղաքացիներ եւս, որոնք կարող են դիմել ոստիկանության ցանկացած բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։